Աշոտի եւ Ազնի Վիսերը ծնվեց առաջին հայացքից եւ ընդամենը 4 օր անց նրանք ամուսնացան։ Նորաստեղծ ընտանիքը լիակատար երջանկացավ, երբ պարզվեց, որ Ազնիվը սպասում է զույգ բալիկների։ Սակայն 2003 թվականի մարտի 22-ը, որ պետք է լիներ նրանց ամենաերջանիկ օրը, վերածվեց մղձավանջի։ Զավակները ծնվեցին մահացած։ 5 տարվա սպասումից հուսալքված Ազնիվը մայրության բերկրանքը չվայելելով ամուսնու ուղեկցությամբ բռնեց մանկատան ճանապարհը։ Սակայն ճանապարհին տեղի ունեցածը գլխի վայր շրջեց նրանց կյանքը։ Ինչ տեղի ունեցավ այդ օրը, ինչու նրանք կորցրեցին ողջ ունեցվածքը եւ ինչ անակնկալ մատուցեց նրանց կյանքը, կիմանաք երկրիթիվ Մեկթոք շոուի տաղավարում։ Այնքան գեղեցիկ շփիտով եք նստած, նույնիսկ չեմ էլ ուզում 2003-ից սկսել զրույցը, բայց դա այն կետն է, որը շրջադարձային է եղել ձեր ամբողջ կյանքում, 2003 թվական մարտի 22-ս։ Դուք սպասում էիք զույգ բալիկներին։ Զույգ բալիկներին, որից հետո երկար պարկեցիմ հիվանդանոց բժիշկների հսկողության տակ, որից հետո եկավ ժամանակը, որ պետք է լուսաշխարհային բալիկներս։ Մի պա այնպես ստացվեց, որ զգացի երեխեքի հետ ինչ-որ մի բան ինչի։ Բժիշկին հարցրեցի, որ սենց բան եմ զգում, ոնց որ երեխեքի սրտի աշխատանքը չեմ զգում ես։ Ինձ այնտեղ ստուգեցին ամեն ինչ, ասենք բժշկական լաբորատորիաներով, էխոներով, բան։ Զգացին, ասցին, գոնե հասցնենք մայրիկին փրկենք։ Կեսարյան հատում արեցին։ Ու հույս չտալը, որ երեխա կունենան։ Ես գիտեմ, որ դուք ամբողջ ընտանիքով երկար պատրաստվել եք այդ զույգ երեխաների լուսաշխարհ գալու։ Սա է շատ իմաց սկսվավ սպասելի վիժումներ։ Այդտենց պատմեցի, որ հիվանդանոցում պարկեցինք, պաշտպանվեցի, երեխեքը արդեն պիտի այն պահնա, որ ծնվեն, ու մահացած ծննդաբերեցի։ Իսուրս իմացավ պատմությունը, շատ տանջվեց ահավոր, անգամ առանց թորնիկ տնալու իսուրս մահացավ։ Ինչպես եք ծանոթացել նրա հետ։ Դե օրերից մի օր ասի մեթամ եղբորս տուն գեղանիստ։ Ահա։ Գնացիմ եղբորս, հորողբորս տղուտում։ Այնտեղ նստինք մի քիչ, Ազնիվը եղբորս աղջկեքի հետ բարի էր գնացել, պարապում էին իար հետ։ Եկան, տեսան, ծանոթացանք։ 3 օր հետո եկան զոնքաճից թույլ տվություն վեկալին, որ հլնենք ման գանք։ Հելանք ման գալու չվերադարձան։ Քանի տարեկան էիք Ազնիվ? 18 տարեկան Ազնիվ պարուհի էիք։ Ուր գնացիք? Հրազդան։ Ազնիվ, ո՞նց իմացաք, որ իրականում դա կոչվում է փախուստ, փախցրեցին, կամ այդ խոսակցությունը եղավ, թե ուղղակի սիրահարված… Հասնում ենք Սևանի ճանապարհին ու հարց եմ տալիս, բա մենք ո՞ր ժամին ենք տուն գնալու։ Ու ասեց, հետադարձ ճանապարհ չունենք, որտեղ գնում ենք մեր տունն ալնելու, մեր ընտանիքը, մեր տանիքը, գնում ենք Հրազդան, իրանց բարեկամի տուն, միկրոՀրազդան։ Այնտեղ իրանք էլ շոկի մատնվեցին, ոնց Աշոտ աղջիկա փախցրել ու բերել է մեր տուն առանց մեզ իմացության։ Տխրեցիք, թե ուրախացաք անկեղծ։ Դե մի պա ես չհասկացամ ինչ ա կատարվում։ Բայց հետո երբ որ հասկացաք, տխրեցիք, թե ուրախացաք։ Չէ, երջանկություն ապրեցի։ Կարևորը դա է։ Այո։ Եվ այսպես երեխա ունենալու հույսը դուք չեք կորցնում 5 տարի։ Վաճառում եք տուն, մեքենա, այլ ունեցվածք, աշխատում եք գումարներ տալիս բժիշկներին։ Աշխատում ենք է։ Պայքարի 5-րդ տարում դուք որոշում եք մանկատնից երեխա որդի գրել։ Ո՞վ է առաջարկել։ Ես։ Դուք։ Այո։ Աշոտ, դժվարությամբ եք համաձայնել։ Չէ, համաձայնվել եմ։ Ընտրել էիք սերը, տարիքը, ինչ է կուզում։ Չէ, ուղղակի երեխա լինե, որ մենք ուրախանայինք, այդ մանկանձենը լսեինք, ուրախանայինք, պահեինք, մեծացնեինք։ Ու գալիս հասնում ենք ճանապարհին, դաժե ոչ մանկատան տեղ գիտենք, ոչ մի բան, ուղղակի այդ մտքով դուրս ենք եկել, հասնում ենք Մալայցիա շուկայի կողմերը։ Ինձ վատ եմ զգում ես։ Ամուսնուս դիմեցի, ասացի, որ վատ եմ զգում ինձ։ Գնանք տուն, մի ուրիշ օր տրամադրենք, դուրս կգանք։ Դե քորս կինը ինձ ասաց, բա Ազնիվ, արի փորձենք գոնը վերջին անգամ, արի փորձենք։ Եկեք մինչև պատմության վերջը լսել է։ Լսեք նաև Տեքոր կնոջը, Տիկին Ռուզաննային, ով ոչ մի կերպ չհամաձայնվեց այս երեկո այստեղ ներկա գտնվել, բայց
Մենք նրանից գոնե հեռախոսազրույց կորզեցինք։ Ճիշտ ասած ինքը ուզում էր ինչ-որ որդեգրում կատարի, բալիկ ունենա, 5 տարի երեխա չի ունեցել։ Գնում էր, որ երեխա որդեգրեր, բալիկ դե չունեին 5 տարի, հույսել չունեին, բժիշկները տենց հույսել չէին տվել իրա։ Այդ օր վատ ազգացել, տեստը դրել չէր հավատում, ցույց չէր տալիս, տեստը շատ ուշացումով ցույց տվեց, որ հղիություն է։ Դե ես իրան ասացի, որ դու հղի ես, հղես, ինքը չհավատաց, դե տեստին էլ ճիշտ ասած չէր հավատում։ Ես որ մտածում եմ 5-ը, իմ աղջիկը 10 տարեկան արդեն, իմ Մարիտիկը, իմ Լույսը։ Ես որ Նա կրում է ձեր սկեսուրի։ Այո, իմ սկեսուրի։ Ձեր մայրիկի անունը։ Հենց օր չեմ թողում, որ լրանա վրեն, ամուսինս աշխատում էր հացի փռում։ Այնտեղ խաբար ենք անում գալիս ատուն։ Միասին գնում ենք հիվանդանոց, էխո են անում ինձ։ Եխոյ բժիշկն ասեց, շնորհավորում եմ, մամա եք դառնալու։ Ու դաժե ես չեմ հավ, ես հիմա միջին խոյս հիշում եմ, շաքաղում եմ, որտեղ այդ օրը։ Այդ օրը ոնց որ ես իմ երեխու հետ նորից վերածնվեցի։ Ու այսօր երեխան 10 տարեկան է։ Այսօր երեխան 10 տարեկան է։ Իսկ հիմա ամենակարևորը, դրանից հետո դուք ունենում եք ևս 2 երեխաներ։ Այո։ 3 աղջիկ։ Ես ուզում եմ դուք երեխաների հետ էլ ծանոթանաք։ Մարիետայի եւ Գայանեի երկու կողմերի մայրիկների անունները կրող երեխաները մեր էկրաններին են։ Մամայիս երազանքը իրականացնեմ եւ մամայիս արվեստը շարունակեմ, որ հասնեմ լիքը բաների, որ ինձ տելևիզորով ցույց տանի բարի խմբի հետ, որ լիքը երկրներ մեկտեմ Փարի խմբով։ Նաև գնում եմ Փարի եւ ուզում եմ դառնալ նկարչուհի եւ պահուհի։ Ամենաշատ ուզում եմ ունենալ Բարբի տիկնիկ, որովհետեւ սաղ ունեն մեծ տիկնիկ, իսկ ես չունեմ։ Մի անգամ էլ հայրիկիս ասել եմ, որ Ռուսաստանից մեծ տիկնիկ բերեր, չբերես, դրանով թանկ էր։ Ինչքան ռեալիստ են ձեր երեխաները եւ իրերը կոչում են իրենց անուններով, չբերեց, որովհետեւ պարզապես թանկ է։ Ամենակարևորը, որ այս ընտանիքում զգում եք ամեն սերունդ կարծես ինչ որ դրական սենս քողով է բարուրված, ամեն սերունդ դա կարծես թե ընդունում է, ու իսկապես այսքան տարիների ընթացքում երևի այն եզակի ընտանիքներից եք, որ անընդհատ ուզում ենք լսենք, այնքան դրական բան կա ձեր մեջ, ու ուզում եմ ճիշտ ասած խոսքս ուղղել բոլոր այն կանանց, որոնք ուզում են մայրանալ, որ երբ որ այդ միտքը բաց թողնեն ձեր պարագայում, օրինակ դուք որոշեցիք գնաք մանկատուն, շատ-շատ կանայք որթեգրելուց հետո իրենց բալիկներն են ունենում, կա այդպիսի լուրջ ցուցանիշ, ու ընդունեն ու հավատան, որ այդ հրաշքը բոլորի հետ էլ կատարվելու է, այն հրաշքը, որ դուք ունեք, ձեր պարագայում այդ հրաշքը եռակի է։ Այո։ Քանի որ երրակի հրաշքի մասին խոսք գնաց, ես ուզում եմ դուք երրորդ հրաշքի հետ էլ ծանոթանաք, կրկին նա մեր էկրաններին է։ Հրաշքանի կուն է, դո։ Վարվոսապ մաստխներով ատրամ է կտխոր, ծմեր պապի ու խոջով, ես ունեմ ձենք կրակեմ, կայանի։ Կրակերով տպեմ, պապին ջասմ լեսն հանում, մեծ են քանել պապին կրակեմ։ Եմ իսկապես այս ընտանիքում հրաշք է տեղի ունեցել, և այդ հրաշքը միայն իշ շնորհիվ սիրո եւ դրական հարաբերությունների։ Ես պապիկին եմ ուզում առանձնակի ողջունել, պապիկ ջան, այն որ ասում են ամեն ինչ պայմանավորված է տան մեծով եւ տան մեծի ձեռքերում է ընտանեկան երջանկությունը, մենք տեսնում ենք այստեղ։ Դուք արժանեք իրար, ես շատ սիրեցի ձեզ, ուզում եմ ի սրտե հայտնել ձեր ընտանիքին։ Ժամանակն է նաեւ այստեղ հրավիրելու երեխաներին՝ Մարիետային, Գայանեին եւ Գոհարին, նրանք այստեղ են։ Ուիս սիրուն ջանա, գնանք նստենք, բարեպուճուրներ։ Գնանք նստենք այնտեղ, գնացինք։ Հրաշքներ բարի ամենաուղիղ եւ բուն իմաստով,
Բարի երեկո։ Ես լսեցի ձեր երազանքների մասին, ուղղակի հիացած եմ, թե ինչ մտքեր ունեք դուք երեխաներ։ Ու հիմա էլ հիացած եմ, ինչ համեստություն ունեք դուք։ Ձեզանից ով էր ուզում տիկնիկ, չէին բերել, հա, որովհետև թանկ էր։ Հա։ Շատ թանկ էր եղել այդ տիկնիկը։ Հա։ Շատ, շատ։ Հա։ Սալավ է։ Ես գիտեմ, Արետա, որ դու էլ արջուկ էիր ուզել, խնդրեմ, գրկում ես սպասում։ Տես, արի, արի իրար, զենքը ինչպես ասում են հաջորդիվ, երբ որ մի քիչ մեծանաս, որովհետև կարող ես փապից բացի ուրիշին էլ կրակես, մի քիչ վնասես։ Հիմա արի մենք շունիկին մանտանք, հա։ Դու մանտուր շունիկին տաղավարում։ Ես ձեզ համար դեռ երկու անակնկալ այս երեկոյի ընթացքում ունեմ։ Հիշում եք, դուք ասացիք այն մասին, որ դուք Փարի եք գնացել։ Որտեղ եք Փարի գնացել։ Սասուն գեղագիտական անսամբլում, Անդրանիկ Մանուկյանի խմբում։ Կապ պաշտպանել եք դրանից հետո։ Ամուսնությունից հետո, չէ։ Ես այսօր խնդրել եմ, որ պարոն Անդրանիկը Մանուկյան գա ձեզ տեսակցության։ Նա այսօր այստեղ է, դիմավորենք պարոն Անդրանիկին։ Բարի երեկո, համեցեք։ Համեցեք։ Պարոն Անդրանիկ, գիտեմ, որ դուք այսօր անակնկալ առաջարկով եք եկել նաև Ազնիվին ու նրա երեք աղջիկներին։ Այո, այո։ Կխնդրեմ բարձրաձայնել։ Եկել եմ մի անգամ եւս համ ուրախացել եմ, համ եկել եմ ուրախանամ, համ էլ ուզում եմ, որ էլի բոլորս միասին ուրախանանք։ Ազնիվին, եթե հնարավորություն կա, նորից գա ինքը խմբում մասնակցի, եւ դրանից, որ այսին փոքրիկ բալիկներս ունենք, էլի փոքրերի խումբ մանուկների, ես կուզենամ, որ երեխաները գան մասնակցեն մեր Սասուն ազգային երգի Փարի խմբում։ Բայց ասեցի, չէ՞, ձեզ երկու անակնկալ ունեմ։ Գոհարիկ, կարող եմ խնդրեմ գալ մոտս, արևս։ Կգաս ինձ մոտ։ Դե արի։ Իրականում տոնական օրերը, ցանկացած օր մեզանից յուրաքանչյուրը կարող է տոն դարձնել։ Ու ինչու մենք չդարձնենք տոն մեզանից ամեն մեկի օրը, եթե մենք դրա հնարավորությունը ունենք։ Ես քեզ առաջին ու վերջին անգամ թողում եմ իմ կյանքում, մտնես իմ գրպանը։ Այս ծոցագրպանից կհանես, տես ինչ կա այնտեղ։ Մցրու ձեռքդ։ Կար։ Լավ չնայեցիր։ Դեհան։ Ինչ ես տեսնում։ Արի ես քո ականջին ասեմ, սա։ Ես քեզ քո քույրիկներին, մամային, պապային ու պապիկին, Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի եւ FRF-ի կողմից ունեմ նվիրում։ Կտանես բանալին իրեն։ Դե տակ։ Շնորհավորում եմ, հիմա ձեզ անակնկալը կհասնի։ Ես ձեզ եմ ուղարկում Կիսաբաց լուսամուտների եւ Family Rescue Fund-ի կողմից ձեզ համար գնված տան բանալիները։ Շնորհավոր։ Իրականում ինչի չանել անակնկալներ հենց եթերում, եթե մենք ունենք դրա հնարավորությունը։ Այդ հնարավորությունը ունենք մենք միայն ու միայն ձեր շնորհիվ, հարգելի հեռուստատեսի ճողմեր։ Այս տաղավարում ես խոսք եմ տալիս, որ ամենաանիրականը կարող է դառնալ իրական։ Այսպիսին է Կիսաբաց լուսամուտները։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ստեսություն։
Շատ մերսի։ Ինչ եք լացում, շնորհավորում եմ, սրտան։ Բարով այլեք, շնորհավորում եմ, անկեղ, մի լացեք, խնդրում եմ։ Ես եմ շատ ուրախ, որ ձեր նման մարդկանց մենք հնարավորություն ունենք օգնելու, անկեղ։ Շնորհավորում եմ, բարով այլեք։ Շնորհակալ եմ գալու համար։ Բարի, լավ, գործին հաստերին։ Միասին, ճուտ է, կարող եմ իմաց ես միատ պաչիկ անել բոլորին։ Քեզ պետք է գզեմ, քեզ չեմ անել։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը աշխատում է ձեզ համար, եթե առաջինն եք ուզում տեսնել բոլոր տեսանյութերը, սեղմեք այ այստեղ, բաժանորդագրվեք սեղմելով այստեղ։